Քղաներ թույլիստույս եմ զտեպած ինեցելթան շետարեպի չեմ սիրդա սուպսիդի էպիս ոտենեբար ումելից կոմպանի էպս գամոյի գոպատ։ Կացիտելիս ժիշիս ուրձենց է ուծտետ խութմետի սապրավզեքի Գյորգի Սոնղուլաշվիլիս վենախշի իրտվելիստույս բոլոս ամզադիսի է, մոսավալի կարգի է, իմեդի ավգս պրոդուկցիս ռիալիզացիաս մաղալ պասշի շեծլեպս։ Սերս կուրջենս կարգի մոսավալի ուչանց, պեծ ե Սուպսիդի էպի շեմցիրեպաս խելի սուպլեպա գազրդիլ էքսպորձ ուգապշիրեպս հորիատաս սամետտան շետարեպիտ ծելցուծ խոյչի թիտխմիս օրջեր մետի գվինո գայիղիդա։ Իանվարիվ լիշի սակարտոլուդան 80 միլիոնի դոլարիս Պերոլ սեկտեմբերս Եվրոկապշիրթան թավի սուպալի սավաճրոս սիրծի ամոգմետ դեպա, դարգի սպեցիալիստ թա վարահուդիտ, ես էքսպորտիս մաչոնեբելզ է դադե բիտատայի սախեպա, ծնոբիլիա Հուսետիս գեղմեպից, Հուսետիս բազարի դակաշիրեմուլի արի սակմանոտ դիդրիսկեպտան, թե ունդա գուեսմոդես, որոմ Հուսետիս բազարտան ունդա ույմ ուշավոտ սամցուխարոտ հաղաց խանմոգլ է գահանգարի շեպեպիտ։ Մրաչ է խեմբղիրեմուլ Հուսետան սավաճրով ուրդիրտով էպի չվ է ուլ ռեջիմշի գրձել դեպա, գանցխադեպաս Սոպլիս մեորնեովիս մենիստրի ագետևս։ Ձալիան ճանսաղի կոմունիկացիա իսևիս է մինդիներևս Հուսետիս պիտոսային տարող դա Հոսել խոզնա� Արդվելի սագորդինացի ոշտաբի գուրջանշի ոտ սագույստոս գայիխսնեպա, խել սաղրելի կլիմատորի պիրոբեպի շեմ տխովաշի, մոսավալի ծելս շարշանդելզ է 80%-ի մաղալի իկնեպա։